Տենց հա լսում, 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 մտածում եմ, ասում եմ, ասեմ, չասեմ, խոսեմ, չխոսեմ։ Անկեղծ ասած, այնպես ափսոսանք մոտս այնպես բանա, խորհրդի նիստի ժամանակ քննարկում ենք ու գիտեք, ինչ տպավորություն կար, որ հավաքվում ենք, միասնականություն ցույց տանք։ Հավաքվում ենք ցույց տանք, որ տարբերություն չկա մեր սանտիմետր այդ հողը քննելու հարց չի դա։ Եկել ենք, նստել ենք ստեղ, առաջից ելույթից սկսած քաղաքական շարքումներ, քարոզ արշավը վերադրել ենք ստեղ, պաշտպանվում ենք, իբր սունիկն ենք պահում, արա, այս պահեցինք, բան, ու զբաղվում ենք քարոշչությունով։ Գալիս է պատգամավորը կանգնում է ստեղ, տիկին Գրիգորյան, ասում է սունիկից, բանը երևում է, Սիսյանը երևում է, Գորիսը երևում է, այս երևում է, լուրջ, վստահ եք, որ երևում է, ինչ եք դες բաներ գալիս ստեղ խոսում։ Կամ տիկին Թոմասյանը գալիս ասում է բան եք անում, ոնչա, սուտ տեղեկություն եք ասում, այն տեղեկությունն եք ասում, այն տեղեկությունն եք ասում, միշտ ձեր լավատեղյակ աղբյուրները, չակերտավոր, ճիշտ ասում են, մի անհանգստացեք։ Այսօր պետք է բոլորին անհանգստացնի այն փաստը, որ փոխանակ թե պատերազմի օրից սկսած, փոխանակ թշնամու ուղղությամբ ձեր կրակոցները լինի, ներքին իշխան, բանը, իշխանության, Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանության ուղղությամբ է կրակոցները եղել։ Եթե այդ փողը, որը ծախսվում է այսօրվա իշխանության վրա, կեղծ շպրտելու համար ծախսեիք պատերազմի ժամանակ Ադրբեջանի վրա ու հիմա էլ ծախսեիք, մենք շատ ավելի լավ արդյունքների կհասնեինք։ Կամ պատգամավորը Սյունիքից եկա, ասում է, ո՞նց մտանք, կրակեց, չկրակեց։ Իսկ դուք ի՞նչ գիտեք, որ իրանց նպատակը ինչ էր, որ մենք հենց կրակենք ու դա դառնա ավելի լայնամասշտաբ մի գործողություն։ Թե կարելի է ձեռի հետ մի գործից, մյուս գործը հնդածես, մի հատ վերնագիր կարդալ ու գալստե ելույթ ունենալ, որ գալը չկստանալ, որ ես ելույթել եմ ունենում, կարող է ինձ էլ ցուցակվեսնեք։ Ի՞նչ կարող է այդ ամեն ինչը չենք հասկանում կամ չենք տեսնում։ Միասնականության մասին եք խոսում ստեղ, եկեք միասնականը լինենք։ Մեր նավը փոթորիկի մեջով է անցնում, ով ուզում է ալներ երկրի ղեկավար, փոթորիկա, տարածաշրջանային, համաշխարային մեծ փոթորիկա, Իսրայելում, չգիտեմ, Միջին Արևելքում, բոլոր տեղերում փոթորիկա, պետք է հավաքվենք, կպնենք իրար, այս մեր նավը պահենք ու գնանք առաջ, պահենք ու գնանք առաջ, կամ նստեմ հերթով բոլորի այդ ելույթ, այդ խրոխտ ելույթ ունեցողների մասին պատմեմ, թե ով ինչ, որ ժամանակ ինչ էր խոսում, ոնց էր լռում գլուխը կախ, ոնց էր դողդողում իշխանության ներկայացուցիչների զանգերի ակնկալիքներից, թե հիմա ոնց է իր կյանքը փորձում դասավորել, որպեսզի արևի տակ իր տեղը գտնի։ Վերջացրեք էս ամեն ինչը, բանի վրա, սեղանի վրա դրված է ոչ թե ձեր նեղ անձնական կամ որևիցե մի նախկին կորած եւ որևիցե ոչ մեկին, որևիցե մեկին պետ չեկող քաղաքական գործի, քաղաքական ապագան կամ քրեական գործից խուսափելու հնարավորություն, այլ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Միասնականության կոչ է կանում, եկել ենք, հավաքվել ենք միասնական հայտարարություն ընդունելու։ Եկեք այդ տրամաբանության մեջ շարժվենք, խնդրում եմ ձեզ։ Շնորհակալություն։